Դիտարկենք այս Y-մեկ պոկման ռեակցիայի մեխանիզմը։ Ենթադրենք այս ածխածնին միացած X խումբը հալոգենի ատոմ է։ Այդ դեպքում հալոգենին կապված ածխածինը մեր ալֆա ածխածինն է, իսկ նրա հարևանը, որը կորցնելու է պրոտոն, բետա ածխածինը։ Ռեակցիայի առաջին փուլը հեռացող խմբի պոկումն է։ Այս կապի էլեկտրոններն ընդ որում մնում են հեռացող խմբի կազմում, և արդյունքում ալֆա ածխածինը կորցնում է էլեկտրոն և ստանում է դրական լիցք։ SP3 հիբրիդային վիճակում գտնվող ածխածինը անցնում է SP2 հիբրիդային վիճակի, որը իր հետ կապված ատոմների կամ ատոմային խմբերի հետ առաջացնում է հարթ եռանկյան տարածական կառուցվածք։ Սա ռեակցիայի առաջին փուլն է։ Երկրորդ փուլում հիմքը հարձակվում է բետա ածխածնի պրոտոններից մեկի վրա և պոկում այն, իսկ այս կապի էլեկտրոնները տեղաշարժվում են դեպի դրական լիցքով ածխածինը։ Արդյունքում առաջանում է պիկապ։ Ստացվում է, որ ռեակցիայի երկրորդ փուլում մեր կարբ կատիոնից պոկվում է պրոտոն։ Որպես վերջանյութ առաջանում է ալկեն, որում այս պիկապը առաջացավ այս կապի էլեկտրոնների շնորհիվ։ Սա էր Y-մեկ պոկման ռեակցիայի մեխանիզմը, և պարզվում է, որ այս ռեակցիայի արագությունը կախված է առաջին փուլի արագությունից, այսինքն հեռացող խմբի պոկման փուլի արագությունից։ Սա ռեակցիայի ամենադանդաղ փուլն է, և այդ պատճառով էլ համարվում է արագությունը որոշող փուլ։ Այսպիսով, այս ռեակցիայի արագությունը որոշելու համար պետք է արագության հաստատունը բազմապատկել ելանյութի կոնցենտրացիայով։ Ստացվում է, որ այս ռեակցիան ըստ սուբստրատի առաջին կարգի ռեակցիա է։ Քանի որ այս փուլին հիմքը չի մասնակցում, նրա կոնցենտրացիան ռեակցիայի արագության վրա որևէ կերպ չի ազդում, և հետևաբար այն արագության հավասարման մեջ ներառված չէ։ Այսպիսով, այս ռեակցիայի արագությունը կախված է միայն ելանյութի կոնցենտրացիայից։ Այդ պատճառով էլ ռեակցիան ստացել է Y1 անվանումը, որտեղ 1-ը նշանակում է, որ ռեակցիան միամոլեկուլային է, իսկ Y-ն անգլերեն elimination կամ հայերեն էլիմինացում, նույն ինքը պոկում բառից է։ Այսպիսով Y1 ռեակցիաների արագությունը կախված է միայն ելանյութի կոնցենտրացիայից։ Եթե ելանյութի կոնցենտրացիան մեծացնենք, օրինակ 2 անգամ, ապա ռեակցիայի արագությունը ևս կմեծանա 2 անգամ։ Իսկ հիմքի կոնցենտրացիան փոփոխելիս ռեակցիայի արագությունը չի փոխվի։ Վերադառնանք ռեակցիայի մեխանիզմին։ Մենք պարզեցինք, որ ռեակցիայի ընթացքում առաջանում է կարբ կատիոն։ Նշանակում է, պետք է անպայման հաշվի առնենք, որ առաջացած կարբ կատիոնը կարող է ենթարկվել վերադասավորման ավելի կայուն կարբ կատիոն առաջացնելու համար։ Դրանից բացի պետք է նաև հաշվի առնել, թե ինչպիսի ելանյութերից կառաջանան ավելի կայուն կարբ կատիոններ։ Քանի որ ամենակայունը երրորդային կարբկատիոններն են, հետևաբար այդ տեսակի կարբկատիոններ առաջացնող միացությունները Y1 ռեակցիայի համար ամենանախընտրելին են։ Հիմա քննարկենք այս միացության Y1 պոկման ռեակցիայի մեխանիզմը։ Սա ալկիլ յոդիդ է, ցույց տանք յոդի ազատ էլեկտրոնային զույգերը։ Անմիջապես յոդի հետ կապված ածխածինը մեր ալֆա ածխածինն է, իսկ նրա հարևանները բետա ածխածնի ատոմներն են։ Ինչպես տեսնում ենք, այս դեպքում ունենք 3 բետա ածխածին։ Առաջին փուլում պետք է տեղի ունենա պոկում՝ յոդիդ անիոնի հեռացում։ Արդյունքում առաջանալու է յոդիդ անիոն, որը իր 3 սեփական ազատ էլեկտրոնային զույգերից բացի այժմ ունի նաև 4-րդը, քանի որ միացրել է նաև այս կապի էլեկտրոնները և հետևաբար ձեռք է բերել բացասական լիցք։ Այսպիսով սա մեր հեռացող խումբն էր։ Յոդիդ իոնը առհասարակ շատ լավ հեռացող խումբ է։ Համոզվելու համար պետք է նայենք աղյուսակին։ Յոդիդ իոնը յոդաջրացնական թթվի զուգորդված հիմքն է, իսկ յոդաջրացնական թթվի պեկա թթվի արժեքը -11 է, նշանակում է, որ սա շատ ուժեղ թթու է և հեշտությամբ է դիսոցվում։ Դե, եթե այն հեշտությամբ է դիսոցվում, հետևաբար նրա դիսոցումից առաջացող անիոնը պետք է լինի շատ կայուն։ Այսպես կարող են կողմնորոշվել, թե որ խմբերն են լավ հեռացող խմբեր։ Հիմա շարունակենք։ Յոդիդ անիոնի անջատմանը զուգահեռ առաջանում է նաև կարբ կատիոն։ Սա մեր յոդին միացած ածխածնի ատոմներ, որը էլեկտրոն կորցնելով ձեռք է բերել դրական լիցք։ Ստացանք մեր հարթ տարածական կառուցվածքով կարբ կատիոնը, որը երկրորդ փուլում պետք է փոխազդի հիմքի հետ։
Հիմքը մեր ռեակցիայում մեթիլ սպիրտն է։ Այն իր ազատ էլեկտրոնային զույգերից մեկով հարձակվում է կարբ կատիոնի պրոտոններից մեկի վրա և պոկում այն, իսկ CH կապի էլեկտրոնները շարժվում են դեպի դրական լիցքով ածխածինը և առաջացնում P կապ։ Որպես վերջանյութ ստանում ենք այսպիսի կառուցվածքով ալկեն։ Ընդ որում վերջանյութի նոր P կապը առաջանում է այս կապի էլեկտրոնների հաշվին։ Մեր ելանյութում ալկիլ յոդիդում ունենք 3 բետա ածխածնի ատոմ։ Ես ցույց տվեցի, որ պրոտոնը պոկվում է այս ածխածնից։ Սակայն այդ պրոտոնը կարող էր պոկվել նաև այս ատոմներից ցանկացածից, քանի որ բոլորն էլ նույնական են։ Քանի որ կարբ կատիոնը սիմետրիկ է, բոլորից էլ ստացվելու է միևնույն վերջանյութը։ Օրինակ, եթե հիմքը հարձակվի այս ածխածնին միացած ջրածիններից մեկի վրա, ապա ստանալու ենք այսպիսի վերջանյութ։ Այս փոխարկման արդյունքում այս CH կապի էլեկտրոնները առաջացնում են այս CC կապը։ Եվ ինչպես տեսնում ենք, ստացվում է լրիվ նույն վերջանյութը, ինչ նախորդ դեպքում։ Եմեկ ռեակցիայի առաջին փուլը, այսինքն հեռացող խմբի անջատումը նույնն է, ինչ SN1 ռեակցիաների դեպքում։ Այսինքն կարբ կատիոնի առաջացումից հետո ռեակցիան կարող է ընթանալ երկու ճանապարհով։ Եթե էթիլ սպիրտը, այսինքն մեր հիմքը, հանդես գա որպես նուկլեոֆիլ և հարձակվի դրական լիցքով ածխածնի ատոմի վրա, մենք կունենանք SN1 նուկլեոֆիլ տեղակալման ռեակցիայի արգասիք։ Իսկ եթե էթիլ սպիրտը հարձակվի բետա ածխածնին միացած ջրածիններից մեկի վրա և պոկի կարբ կատիոնից պրոտոն, ինչպես որ մեր դեպքում, ապա մենք կստանանք Y1 պոկման ռեակցիայի արգասիք։ Սպիրտները նույնպես ենթարկվում են Y1 էլիմինացման ռեակցիաների։ Այս փոխարկումը ընդհանում է ծծմբական թթվի կամ ֆոսֆորական թթվի առկայությամբ և տաքացման պայմաններում։ Անմիջապես հիդրոքսիլ խմբի հետ կապված ածխածինը ալֆա ածխածինն է, իսկ նրա հարևանը բետա ածխածինը։ Ենթադրենք, առաջին փուլում այս կապը խզվում է և առաջանում է հիդրոքսիդ անյոն։ Աղյուսակից երևում է, որ հիդրոքսիդ անյոնը ջրի զուգորդված հիմքն է։ Իսկ պեկա թթվի արժեքից էլ երևում է, որ ջուրը այնքան էլ ուժեղ թթու չէ։ Դա նշանակում է, որ հիդրոքսիդ իոնը այնքան էլ լավ հեռացող խումբ չէ, իսկ հիդրոքսոնիում իոնն օրինակ ունի ավելի փոքր պեկա թթվի արժեք, այսինքն ավելի ուժեղ թթու է։ Հետևաբար նրա զուգորդված հիմքն էլ ջուրը կլինի շատ ավելի լավ հեռացող խումբ։ Այդ պատճառով այս ռեակցիայի առաջին փուլում տեղի է ունենում ոչ թե հեռացող խմբի անջատում, այլ պրոտոնացում։ Նախ հիդրոքսիլ խումբը միացնում է պրոտոն և այնուհետև մոլեկուլից անջատվում է արդեն ոչ թե հիդրոքսիդ անյոն, այլ ջուր։ Պրոտոնի դոնորն էլ ծծմբական թթուն է։ Քննարկենք այս ռեակցիայի մեխանիզմը։ Նորից ցույց տանք ալֆա և բետա ածխածինները։ Այս ընթացքում հիդրոքսիլ խմբի թթվածինը իր ազատ էլեկտրոնային զույգերից մեկով հարձակվում է ծծմբական թթվի վրա և պոկում է նրանից պրոտոն։ Արդյունքում առաջանում է այսպիսի կատիոն։ Թթվածինը միացնելով պրոտոն ձեռք է բերում դրական լիցք։ Իսկ այս նոր կապի առաջացմանը մասնակցում են այս էլեկտրոնները։ Եվ զուգահեռ անջատվում է նաև իհարկե H+SO4- անյոն։ Սրանից հետո արդեն տեղի է ունենում հեռացող խմբի, այսինքն ջրի պոկում։ Առաջանում է ջրի մոլեկուլ, որում թթվածնի ազատ էլեկտրոնային զույգերից մեկը առաջանում է այս կապի էլեկտրոնների շնորհիվ։ Եվ սրան զուգահեռ իհարկե առաջանում է նաև կարբ կատիոն։ Սա թթվածնին միացած ածխածնի ատոմներ, որը ձեռք է բերում դրական լիցք։ Սրանից հետո հիմքի ազդեցությամբ կարբ կատիոնից պոկվում է պրոտոն և առաջանում է պոկման ռեակցիայի արգասիք։ Ընդ որում նրա այս P կապը առաջանում է այս կապի էլեկտրոնների շնորհիվ։ Այս ռեակցիայում հիմք է հանդիսանում կամ ջրի մոլեկուլը, կամ էլ հիդրոսուլֆատ անյոնը։ Տարբեր դասագրքերում հիմքը տարբեր է նշվում, սակայն դա այնքան էլ էական չէ։ Կարևոր է ընդհանրապես պատկերացնել, որ տեղի է ունենում պրոտոնի պոկում և առաջանում է ալկեն։